գիտեմ, որ արցախցին երբեք չի փոխվելու իր հողից։ Արցախցին ձեռք է բերել, արժանացել է իր ինքնորոշմանը, իր կյանքը տիրապետելու իրավունքին և որևէ արեստածին երևույթ չի կարող խանգարել դրա։ Ես արցախցիների կողքին եմ, իրենց կամք եմ ցանկանում, ուժ և անպայման լինելու է այն օրը, որ լիովին և ամբողջական արցախցին իր ճակատագրին և իր ցանկություններին ինքն է կնորինելու։ Պարոն Խաչատրյան, այն, որ այսօրվա իշխանությունները հայտարարել են, որ Արցախը ճանաչում են Ադրբեջանի կազմում, դա կարող է անդառնալի հետ թողել, թե հնարավոր է ջնջել դա ընդհանրապես։ Գիտեք, ինչ որ մարդկանց կամ, չգիտեմ, արարածների տարբեր պահվածքներ, երևույթներ չի կարող ունենալ վճռորոշ կամ հիմնական ազդեցություն մի ժողովրդի վրա, որը դրան համակարծիք չի։ Եթե ես ինչ-որ բանի համաձայն չեմ և մինչև վերջ կանգնած եմ իմ մտքին, ինձ կամ պետք է ֆիզիկապես ոչինչ չասնել, կամ չի ստացվելու այդ ցանկությունը իրականություն դարձնել։ Իսկ Արցախն ու արցախցին հենց այդ կերպով, դա ամբողջական և օրինակելի կերպով մեզ համար ներկայացող մի կերպար է, որը ասել է, ասում է և գիտեմ, որ միշտ էլ ասելու է։ Կամ այսպես կլինի, կամ ընդհանրապես ոչինչ չի։ Եվ սոտքի հատվածում լարվածության հետ կապված կխնդրենք ձեր գնահատական, ինչ խնդիր է դրանով լուծում Ադրբեջանը։ Գիտեք, Ադրբեջանը այս պահի հետ կապված ես ավելի շատ այն ինչ որ այսօր Արցախում և Հայաստանի ներքաղաքական կյանքում է տեղի ունենում, դրա հետ եմ կապում, որոշակի լարվածություն առաջացնելով հանրության, հասարակության ուշադրությունը ինչ-որ բանալու վրա շեղել, ցավոք սրտի դրանք առանց գործների չեն լինում և պետք է ասեմ, որ մեր ինտարայողներն էլ համապատասխան քայլեր իրականացրին և ցույց են, որ կարող են խնդիր իրականացնել, բայց հիմնականում իմ պատկերացմամբ դա ցույց տալու, որ մի փորձեք մեր ուզածի չեղվել, այն ինչ որ մենք ուզում ենք այդպես պետք է լինի, այն ինչ որ մենք թելադրում ենք, դուք պարտավոր եք դա կատարել, դա է ուղղությունը։ Այստեղ այլ հեռահար կամ չգիտեմ կոնկրետ մեծ խնդիրներ լուծելու համար հարցեր ես դեռևս չեմ ունենում։ 86600 քառակուսի կիլոմետրը ճանաչելով մենք կարող ենք 29800-ը երաշխավորել, որպես բան։ Իհարկե ոչ։ Ինչով է դա երաշխավորվելու և կամ ով է դա երաշխավորվելու, չկա այդպիսի բան և չի կարող։ Եթե կա մոտեցում, որով պահանջները ներկայացում անդադ իրենց ցանկությունները առաջ տանելու, առանց հաշվի առնելու դիմացի նստածի կամ բանակցողի կարծիքը, բնականաբար այդ պահանջները շարունակական լինելու այնքան ժամանակ, մինչև այլևս բան չլինի պահանջելու։ Այսինքն դա նշանակում է, որ քանի դեռ 29.8-ից գոնե 00 ինչ-որ քառակուսի մետր էլ մնացած լինի, պահանջելու է, ուզելու է։ Երբեք էլ չեն թաքցրել, որ Հայաստան մնացած հայկական ինչ-որ տարածքներ գոյություն չի ունեցել, դա պատմական իրենց է։ Այստեղ պատմականորեն ցկած ունեն ամեն ինչի վրա, մոտեցումների և այլն և այլն, իրենց ուզածը դա է և երբեք չեն թաքցրել։ Պարոն Խաչատրյան, Լաչինի միջանցքում իրավիճակը մնում է նույնը, ճանապարհը չի բացվում, չնայած որ կոչեր են հնչում միջազգային համայնությունից, հիմա Աղդամի ճանապարհի մասին է խոսվում, երեկ Եվրամիության նախագահ նշել է, որ Աղդամի ճանապարհը պետք է բացվի, սա ինչ վտանգներ է ներկայացնում և Արցախի ժողովուրդը ինչպես պետք է արձագանքի այս կոչին։ Տեսեք, ի սկզբանե էլ պարզել, որ Աղդամի ճանապարհի բացումը դա առաջի քայլն է Արցախը Ադրբեջանի կազմում ինտեգրելու և այն, որ այսօր իշխանությունները և ժողովուրդը միասնական կերպով դրան դեմ են արտահայտում, իմ համար շատ ուրախալի է, որտեղ շատ պարզ հասկացնել տվեցին, որ մենք այդ ինտեգրմանը դեմ ենք և երբեք չի լինելու այնպես, որ Ադրբեջանի հետ, չեմ ասում համագործակցելու, ընդհակառակը Ադրբեջանի մեջ դուլվելու գործընթացը սկսվի։ Իսկ այն, ինչ որ վերաբերում է տարբեր արտահայտությունների, հայտարարությունների կամ մոտեցումների, դրանք տարբեր ժամանակ եղել են,
հանձնավորությունները կամ կազմակերպությունները, որոնք կողմ են ինտեգրման գործընթացին Արցախը ադրբեջանի կազմում, այդ հարտարեցումներն ու հայտարարություններն անում են։ Իսկ այն, ովքեր որ դեմ են, դրանց օրինակներն էլ կա եւ տարբեր երկրների կողմից հաստատված։ Պարզ տարանջատում են դրան Աղդամը, Բերդորի միջանցքի, Լաչինի միջանցքի հետ ընդհանրապես կապ չունի, դա պետք է գործի, դրանով պետք է կապը արտաքին աշխարհի հետ։ Մենակ կարծիքներ են հնչում որոշ գործիչների կողմից, որ ասկերանի շրջանում հնարավոր է շուկա բացել, առևտուր սկսել ադրբեջանցիների հետ, եւ այսպես համերաշխության նաեւ մտնոլորտ կարող է ձևավորվել։ Սա հնարավոր իրատեսական համարում եք այս լարված իրավիճակում այսքան զոհեր։ Այդպիսի արտահայտություններ առաջինը արվել է ադրբեջանական քարոշչյան մեքենայի կողմից, ընդ որում ոչ թե ասկերանի, այլ ակնայի տարածքում, ասկերանի մերձակայքում, որ այդպիսի ուրեմն գործընթացներ սկսվում են, եւ դրա շարունակաբար նաեւ հետևող քայլերի հետ կապված են հայտարարություններ արվել, ինչպես պետք է Արցախի ազգաբնակությունը անցնի այդ տարածք, ինչպես անձնագրերը պետք է փոխեն, հետո մեքենաները պետք համարանիշներ, այսինքն այս ամբողջ գործընթացը նույն փոքր ինչ առաջ ասացի, Արցախի ադրբեջանի կազմում ինտեգրելու քաղաքականության քայլն է, որով ուզում են դա սկսեն։ Հնարավորության հետ կապված այն մարդիկ, ովքեր որ այդպիսի արտահայտություններ են անում, ես ասեցի, որ նրանք ուղղակիորեն կողմնակից են, որպեսզի Արցախը արցախցին զուլվի ադրբեջանի մեջ, եւ ովքեր որ այդպիսի մոտեցումներին կողմ են, ուղղակի իրենց պետք է ոչ հայ կամ ոչ հայկական, ոչ հայրենասիրական արտահայտություններով էլ պետք չան, իրենք դավաճան մոտեցում են ցույց տալու։ Եթե Արայք Հարությունյանը ի հրաժարականը ի՞նչ է տալու, այդ արդյունքը, այդ զուլման գործընթացը կանխելու, եթե այստեղ ամենևին որոշում։ Եթե Արայք Հարությունյանի անձին գործընթացին եւ ինչ եմ ուզում անդրադառնալ, ինքը որոշակիորեն իր մինչև հրաժարականի դիմում ներկայացնելը հայտարարության մեջ իր բացական կողմերը ներկայացրեց։ Եվ այն, որ նոր մարդիկ, նոր մոտեցումներ, նոր տիպի լուծումներ էր պետք, ես դրան համաձայն եմ, բայց այն, որ դա շատ վաղուց էր պետք անել, այդ դա իմ համար անհասկանալի է, ինչի հենց շատ վաղուց դա չի արվում։ Իսկ Հայաստանը։ Նույնը Հայաստանը, առանց որևէ բացառության։ Չեն գեներալները թույլ տալիս, որ Նիկոլ Փաշինյանը պատերազմի վերաբերյալ իր միֆերը շարունակի տարածել։ Այսինքն գեներալները ի՞նչ պետք է անեն։ Դուք քանի անգամ եք իմ կողմից կոնկրետ տեսել ձեր ներկայացրածի նման վերաբերմունք։ Դե համախմբված կերպով, որովհետև երբ որ մենք շատերին հարցեր ենք տալիս, ասում են՝ մի հատ հլա ասեք, տեսնենք այս գեներալները ինչ են անում։ Այդ գեներալները, որ ասում եք ընդհանուր, չի կարելի դենց ասել, հասցեական մոտեցում ցուցաբերեք, եւ հետո պետք է հասկանաք, որ զինվորականները ունեն այն դաստիարակությունը, որ բոլորի մոտ չի այս արտահայտվելը, խոսելը, ինչ որ հարցերի շուրջ բացատրություններ տալ, այդքան հեշտ ստացվում։ Զինվորականների ընդհանուր ապրած կյանքը այնպիսին է եղել, որ իրենք ավելի շատ գործի մարդ են, կարճ կարող են ինչ որ բաներ ասել, բայց երկար, ինչպես տարբեր քաղաքական հասարակական պատերազմից հետո ախր գործելու հնարավորություն կար։ Իդեք ես այդ հարցին բազմաթիվ անգամներ տարբեր արդյունքներով, դե որովհետև մենք տեսնում ենք, որ հիմա էլի ճակատագրական շրջափուլում ենք վերադառնում ենք էլի ճակատագրական կետին, ձեր պատկերացումներն է պետք չի ընդհանրացնել եւ բոլորին մի չափով կտրել։ Նիկոլ Փաշինյանը նշում էր, որ կան զինվորականներ, ներողություն, որոնք աշխատել են այլ երկրների համար, այս հայտարարության ինչպես կարծականքեք, եւ նաեւ պատերազմի ժամանակ դասալիքների արգալության մասին է շատ խոսում։ Դրանց էլ եմ ես բազմաթիվ անգամներ պատասխանել, այս անգամ էլ անդրադառնամ, եթե կան այդպիսի դավաճանական դրսևորումներ ունեցող անձինք, նշել կամ մինչև համապատասխան գործի վարույթն ավարտելը, ինչ որ արտահայտություններ անել, ես ուղղակի գնահատում եմ որպես թելադրանք իրավապահ մարմինների վրա քայլերը այդ ուղղությամբ տանելուն։ Կան թող համապատասխան քայլերն իրականացնեն եւ մեղավորներին արժանավոր պատժի ենթարկեն։ Կան ցույց տվեք, ցույց եք տալի, ապա ցույցեք, հետո նոր որոշումներ կայացրեք, ոչ թե հայտարարություններ արեք, հետո տարիներով փորձեք ինչ որ բան ճշտել ու այն էլ չստացվի։ Մի ճշտող հարց, Ջանան Հարությունյանին տեսել եք պատերազմից հետո։ Ոչ։
Բան Խաչատրյան, շատերը պնդում են, որ առանց ուժի գործադրման իրավիճակի հանգուցալուծում հնարավոր չէ։ Հայաստանը և Արցախը ունեն ուժի գործադրման ներուժ այսօր։ Իհարկե ունեն։ Իսկ ես չգիտեմ, եթե ինչ-որ մարդկանց մոտ կա, մեզ վախեցնում են, որ մենք իսկ եթե պարտվենք, այդա ուրիշ, իսկ եթե մեռնենք, իսկ եթե ոչնչանանք, այդ բանով չեն վախեցնում։ Իսկ եթե այդ ասողները, եթե իգական սեռի է, իրեն բռնաբար են, արական սեռի ամենասուրբ մասունքները ոչնչացնեն, դա իրենց համար ոչ չէ։ Իսկ այսպիսի կետերը արդարացումներ են անհիմն, որոնք ընդամենը մարդկանց վախի մեջ պահելու տրամադրվածություն է ստեղծում, թույլ չտալու պայքարել հանուն ավելի վեր գաղափարների և հանուն մեր բաղվաղությունը։ Այդ իսկ կետերից պետք է գրավարվեն, չկա պես իսկ կետեր։ Իսկ կետեր վաղը լավ ապրել, ինչ անենք, որ վաղը լավ լինի մեր, ինչպես անենք, իսկ չպայքարելով դա անհնար է։